Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ն կրկին եթերում է եւ հաջողակ ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր սովորականի պես մեզ հետ են մեր կողքին։ Եվ իհարկե այսօր էլ մենք զրուցելու ենք ներկայ իրավիճակի մասին, խոսելու ենք, փորձելու ենք ավելի ճիշտ հնարավորինս ճշմարտացի ներկայացնել այն ռեալ իրավիճակը, ինչ այսօր տիրում է Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում։ Այդ հարցում մեզ կօգնի մեր ծրագրի լավագույն բարեկամներից մեկը, հասարակական քաղաքական պետական գործիչ Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Արշակյան, իրավիճակը ոչ մի կերպ չի կարողանում այսպես հանգուցալուծվել։ Ինչ կարող եք ասել։ Նախ պետք է մենք համարձակություն ունենանք եւ ազնվություն վերլուծելու մեր անցած ճանապարհը, այսինքն ինչի հետևանք է, ինչ քաղաքականության, ինչ վարքագծի, ինչ որոշումների հետևանք է այս ճգնաժամը, դա մենք պետք է անպայման անենք, առաջինը։ Երկրորդը, սխալները հայտնաբերելուց հետո մենք պետք է արդեն ընտրենք նոր ճանապարհ, այսինքն այն համակարգը անվտանգության, տնտեսական միջավայրը, ֆինանսական համակարգը, բարոյահոգեբանական վիճակը, արժեքային համակարգը, մի խոսքով գաղափարախոսությունները, որոնք որ եղել են 30 տարի, դրանք բերեցին փլուզման, ուրեմն նոր բաներ պետք է գտնենք կամ հինը թարմացնենք, մոռացված որևէ հին գաղափար պետք է թարմացնենք ու շարունակենք պայքարել, եւ կարծում եմ, որ կհասնենք հաղթանակի, որտեղ այն 30 տարին մեզ համար դաս է, որ այո, մենք կարող ենք, անհնար ոչինչ չկա, շատ ավելի ծանր պայմաններում, պետություն չունենալով, դաշնակիցներ չունենալով, մենք կարողացանք եւ Հայաստանի Հանրապետությունը ստեղծել, ստեղծեցինք մենք սովետական սոցիալիստական Հայաստանը, դարձրեցինք անկախ պետություն եւ ազատագրեցինք Ղարաբաղը, շատ ավելի անպատրաստ լինելով։ Հիմա մենք շատ ավելի մեծ պատրաստություն ունենք, ուրեմն հարկավոր է սխալները ուղղել, գտնել ճանապարհներ ու հասնել հաջողությունների։ Ես կարծում եմ, որ այդ թվում եւ Արցախի հարցը լուծել մեր օգտին։ Տեսեք, Արցախում փաստորեն մարդ չի մնացել, բոլորը եկան, 100,520 արդեն արցախցի է սահմանահատել եւ Ալիևի ցեղասպան քաղաքականության արդյունքում մենք տեսնում ենք, թե ինչ զարգացումներ են գնում այնտեղ։ Ավելին, ես պիտի ասեմ, որ Կարակոսները Հայաստան-Ադրբեջան սահմանին շարունակվում են եւ իհարկե շարունակվում են Ալիևյան ռեժիմի կողմից, այսպես ցուցաբերած ակտիվության շնորհիվ։ Այստեղ ինչ ունենք անելու։ Մենք պետք է բոլոր նրանց, ովքեր որ ենթադրում են, որ Արցախում հայերը կարող են ապրել եւ հաջողություն ունենալ, պետք է հիշել Բաքվի հայերի ճակատագիրը։ Բաքուն Հողարաբաղ չէր, Բաքում հայկական զորքեր չեն հղել։ Ասեմ, Բաքվի հայերի կարգավիճակը ինչպիսին է։ Չասեմ Կիրովաբաթի, Բաքվի հայերը ինչ կարգավիճակ ունեն, ինչ տնտեսական հաջողություններ ունեն, ինչ չափով է պահպանվում նրանց ինքնությունը։ Հիմա Արցախի հայերը հավասարվեցին Բաքվի հայերին իրենց կարգավիճակով, օրենքն այդպիսին է, Ադրբեջանի սահմանադրությունը հենց պարտադրում է դա, Բաքվի եւ Ստեփանակերտի հայերը ունեն նույն կարգավիճակը։ Հիմա տեսնենք Բաքվում, որտեղ որ զորքեր չեն եղել, Ռուբեն Վարդանյան, Լևոն Մնացականյան, Սամվել Բաբայան չի եղել Բաքվում, այնտեղ ինչ կարգավիճակ ունեն հայերը, այդ նույն կարգավիճակը ունի եւ Ստեփանակերտի հայը, գուցե ավելի վատ, որովհետև դա պրովինցիա է, հեռու է, հեռու է աչքից, կենտրոնական իշխանության աչքից հեռու է Ստեփանակերտը։ Ես կարծում եմ, որ հարկավոր է մոռանալ դա, որ Ստեփանակերտը կարող է առանձին Ստեփանակերտում հայերը կարող են ավելի լավ կարգավիճակ ունենալ, քան թե ունեին մինչև հիմա այն 25-30 կամ 15 տարի առաջ, դա մոռացեք, մոռացեք։ Ադրբեջանի կազմում, ադրբեջանական իշխանության
սահմանած ռեժիմում հայերը իրավազուրկ են։ Ադրբեջանում այսօրվա իշխանությունը չի ապահովում էթնիկ թուրքերի, չասեմ լեզգիների, քրդերի, ես ասում եմ էթնիկ թուրքերի ազատությունները սահմանափակված են։ Նա 150-րդ տեղն է, որտեղ է մեզանից երկու անգամ պակաս իրավունքներ է տալիս իր քաղաքացիներին։ Մեզանից Հայաստանը, որ առանձնապես աչքի չի ընկնում իր ազատություններով, մեզանից երկու անգամ պակաս է, միջազգային գնահատականներն են դա։ Աշխարհում կան կազմակերպություններ, որոնք հենց դրանով են զբաղվում։ Նրանք ասում են, որ Ադրբեջանում քաղաքացիները իրավազուրկ են։ Ադրբեջանը ժողովրդավարական երկիր չի։ Ադրբեջանը խտրականությունների երկիր է։ Հիմա այնպես դա պետք է գնահատենք։ Հայաստանի Հանրապետության, այդ թվում Արցախ մարզի քաղաքացիները շատ ավելի մեծ ազատություններ ունեն, քան թե Ադրբեջանի էթնիկ թուրքերը։ Կանստե, դա է միջազգային գնահատականք, այսինքն մենք հիմա անդադ բան ենք անում, դաս ենք տալիս ժողովրդավարական երկրներին, միավորված ազերի կազմակերպության մարդու իրավունքներին հետևող կազմակերպություն, անդադ դաս ենք տալիս սովորեց մեկով, մենք գիտեք, թուրքերը լավը չեն, նրանք դա գնահատել են, իրենք գիտեն, որ Ադրբեջանը լավ պետություն չի, ժողովրդավարական պետություն չի։ Հիմա ոնց այն նույնիսկ եթե հավասարվեն իրենց իրավունքներով, Ստեփանակերտի հայերը հավասարվեն իրենց իրավունքներով Բաքվի թուրքերի իրավունքներին, այ հավասար իրավունքներ ունենան, խտրականություն չլինի, միևնույն է, դա երկու անգամ ավելի պակաս իրավունք է, քան թե իրանք ունեին մինչև այսօր։ Պատկերացնում եք, կրճատվում է հայերի իրավունքները որպես քաղաքացի, ոչ թե որպես էթնոս, ոչ թե ազգությամբ հայ, չէ, որպես իրավակիր, իրավունք կրող մարդ, հայերը կորցնում են իրենց իրավունքները, զրկվում են իրենց իրավունքներից և իրենց այն իրավունքները, որոնցից օգտվել են մինչև այս քանի օրը, նրանք արդեն քրեական հանցագործ են ըստ Ադրբեջանի օրենքների, նրանք բանտում կհայտնվեն կամ կաքսորվեն, ունեզրկվելու են, պատվազրկվելու են, որտեղ այդպես է Ադրբեջանում։ Ադրբեջանում էթնիկ թուրքեր կան, որ բանտում են։ Քաղաքական հայացքների համար, խղճի ազատության պատճառով այնտեղ կան հոգևորականներ, կան հավատացյալներ, կան շիա մահամեդականներ կան, որ բանտում են։ Ուզում եմ ասել, որ այդ է։ Հիմա մտածել, որ հարկային արտոնություններ, հարկային արտոնությունները միայն հայերին չեն լինելու։ Ղարաբաղը որպես տարածք է հայտարարվել, այս քանի օրը հայտարարել որպես արտոնությունների տարածք։ Գալու են թուրքերը այդ արտոնություններից օգտվեն, հայերի համեմատ իհարկե խտրական կարգով։ Ես կարծում եմ, որ այն հիմա մենք վերլուծեցինք, եթե ամեն ինչ լինի այնպես, ինչպես խոստանում է Ադրբեջանի իշխանությունը, աշխարհին խոստանում է, ասում է, որ խտրականություն չի լինելու, հայերը կունենան այն իրավունքները, ինչ իրավունքներ, որ ունեն ադրբեջանցիները, ես ասում եմ, որ այդ իրավունքները բավարար չեն, իրավազուրկ են, արդեն կորուստ է դա, արդեն մենք չենք ունենա այն իրավունքները, որ ունեինք, որ պետք է ունենանք։ Ավելին, գիտեք չէ, Արցախի վերջին 5-րդ նախագահը ստորագրեց այդ չարաբաստի կրաբալագիրը, պաստորեն Արցախի վերջնական կապիտուլացիան, հայտարարել է, որ մնալու են իրենք Արցախում, մինչև վերջին հայի այդ իրավունքները պաշտպանվեն, մինչև ասենք բոլոր հարցերը Ալիևի խոստացած լուծվեն, բայց մենք գիտենք, թե դա ինչ խոստումներ է և ինչ այդ ամենի հետևում թաքնված։ Լավ, և ավելին, այդ երեք նախկին նախագահների նկատմամբ էլ հայտարարված, արդեն այդ, ինչպես ասում են,
ձերբակալման գործընթացները գնում են եւ համամիտ եմ ձեզ հետ, որ նրանք այդպես հանգիստ չեն կարող այնտեղից դուրս բռնել, որտեղ Ալիևը այն սարսափելի անձն է, ով կարող է ամեն ինչ գնալ։ Մենք Ալիևի անհատը պետք է մոռանանք, հասարակության մասին է խոսքը։ Կա ֆոբիա, հակահայկականություն կա հասարակության մեջ։ Ընդհանրապես տեսեք ինչ հետաքրքիր բան կա, իշխանությունները պարտադրում են հումանիզմ։ Այդ մի բան է, օրինակ Ֆրանսիայում կա հակասեմիտիզմ, բայց իշխանությունը պարտադրում է հումանիզմ, այսինքն կենցաղային հակասեմիտիզմը, հակահրեականությունը կենցաղային արգելվում է, ճնշվում է իշխանության կողմից։ Մեր մոտ եւ հասարակությունը մեր մոտ, մեր օբյեկտը, որ հիմա մենք քննարկում ենք, Ադրբեջանի եւ հասարակությունը եւ իշխանությունը հակահայկական են։ Այսինքն նրանք ֆոբիաներ ունեն։ Այսինքն այնպես չի, որ ասեն, գիտեք, Ալիևին հանենք, Բլեևին որ բերենք, կլավանա վիճակը, չէ։ Հասարակությունը ինքը պատրաստ չի, հակահայկականությունը խոր արմատներ ունի հասարակության մեջ։ Այ իշխանությունը կարող էր ճնշել, պարտադրել հավասարություն, հանդուրժողականություն, բայց իշխանությունը գնում է ընդառաջ հասարակության այդ բնազդներին, դա բնազդ է, բնազդային է։ Հիմա դրա համար ես համարում եմ, որ հասարակությունը եւ իշխանությունը հակահայկական մթնոլորտ են ձևավորել, այնտեղ հայերի համար նպաստավոր պայմաններ չկան ապրելու համար։ Հաջորդը Լեռնային Ղարաբաղի, Նագորնի Ղարաբաղի այս նոր իշխանությունը, Նագորնի Ղարաբաղի այսօրվա իշխանությունը, եթե իշխանություն է, անմիջապես արդեն պետք է քրեական գործ հարուցվի նրանց դեմ, այդ պայթյունի պատճառով, այն բենզալցակայանի պայթյունի պատճառով 300 հոգի դեռ չի կանում։ Ովքեր են պատասխանատուները անվտանգության։ Բա մենք դա Արցախը Հայաստանի Հանրապետության փոքր մոդելն է, մի մարզն է։ Բանակ չունեն այդ անվտանգության ծառայությունները։ Ինչ իրավունք ունեին այդ բենզալցակայանի մոտ կամ պահեստի մոտ կուտակելու կանանց երեխաներին այդքան մեքենա, ով է պատասխանատուն։ Նախագահը, ձեր ասած նախագահը, այսօրվա գործող նախագահը պատասխանատու է, կամ եթե ինքը չի, ուրեմն պետք է պարզեն ով է տերորիստը։ Դա դիվերսիա էր, չէ՞։ Հիմա այդ դիվերսիայից հետո ինչ ասենք դրան։ Իշխանության, 3 իշխանություն կա Արցախում, Ռուսաստանի խաղաղապահ ուժերը, Արցախի այս իշխանությունը, վերջին իշխանությունը եւ Ադրբեջանի իշխանությունը, նրանք պատասխանատու են այդ պայթյունի համար, նրանք պատասխանատու են էվակուացիայի այդ որակի համար, ճանապարհների խցանումների համար, պետք է կարգավորեին, պետք է կազմակերպեին։ Ես ձեզ ասեմ, այդ նախագահը, վերջին, ես չգիտեմ, այդ նախագահը, որը որ ստորագրություններ է դնում, չէ, նա ի պատասխանատու է Ռուբեն Վարդանյանի անվտանգության համար։ Ռուբեն Վարդանյանի անվտանգության համար նա պատասխանատու է։ Ռուբեն Վարդանյանի անվտանգության, ազատության, տեղաշարժվելու իրավունքի համար պատասխանատու է Ռուսաստանի խաղաղապահ ուժը։ Զինվորականները պատասխանատու են, այդ պայմանով են ռուսական բանակը, այդ պայմանով է գտնվում Արցախում, որ ապահովի բնակչության անվտանգությունը։ Ադրբեջանը նույնպես պատասխանատու էր նրանց անվտանգության համար, պետք է կազմակերպեին։ Ես ձեզ ավելացնեմ, նաև Հայաստանի Հանրապետության իշխանություններ պատասխանատու։ Բա Լևոն Մնացականյանին կարելի է հանձնել։ Բա կարելի է հանձնել այն Մանուկյանին։ Գեներալին կարելի է հանձնել հակառակորդին։ Ժամանակին, եթե նրանք անձամբ դեմ էին, ասենք Ռուբեն Վարդանյանը դեմ էր, ասում էր, չէ, ես մնում եմ, որ գերի հանձնում եմ, այսինքն դա տարական բան է, մնացիր գերի ես, պատանդ ես առնվազն, Լևոն Մնացականյանը, որ ասում է, չէ, ես մնում եմ Արցախում, մերոնք պետք է բերման ենթարկեին նրանց, բերման ենթարկեին, որտեղ նրանք գաղտնիքներ
Վարչապետն է եղել, չէ՞ Ռուբեն Վարդանյանը։ Պետնակարարը։ Դա իմը հասկանալի է, վարչապետն է։ Հա, նրանց էլ ասեն գեներալի սիմուս։ Տեզերական գեներալ։ Նրանք բարձր պաշտոններ են զբաղեցրել, պետական գաղտնիքների են տիրապետում, ոչ միայն Արցախի ներսում գոյություն ունեցող գաղտնիքներին, այլ միջպետական հարաբերություններում Հայաստանի հետ։ Հայաստանի հետ բաներ ենք, չէ՞ մենք պայմանավորվել, նրանք մեր մասին շատ բան գիտեն։ Շատ բան գիտեն։ Այդ բոլորը մենք հանձնեցինք հակառակորդի բանտին, ես ձեզ ասում եմ, ոչ մի բան չէ, նրանք շատ ազնիվ վարքագիծ կունենան։ Են կեղծիկ բացահայտող գործիքները։ Այո, այո։ Կնստացնեն, հիպնոսով կնստացնեն, կխոսացնեն։ Ինչի՞ համար։ Ինչ կպատմեն։ Չուզենալով։ Պոլիգրաֆ են ասում, ինչ են ասում։ Դրանով կխոսացնեն մեր գաղտնիքները, կիմանան, ինչի հանձնեցինք։ Ինչի նրանց հանձնեցինք։ Ուզում եք հաշվենք տանկերը։ Այդ միլիարդավոր դոլարների զենք զինամթերք կար։ Մի տարի ճանապարհը բաց էր։ Ինչի՞ չենք տեղափոխել Հայաստան։ Հակաօդային պաշտպանության սարքերը, արկերը, տասնյակ միլիոնավոր դոլարների, գուցե 100 միլիոնով, գուցե մի միլիարդ դոլարի զինամթերք է հանձնվել։ Առանց մի կրակոցի։ Կրակոց եղել է, ասում են 300 հոգու խփել են։ Մերոնք, ես այստեղ փառքու պատիվ մեր բանակին, մեր զինվորականությանը։ Զինվորին տվել են պոստ, ասել են կանգնի։ Կանգնի, պաշտպանի։ Ես գիտեմ, որ այդպես է եղել։ Հենց հիմա այդ զոհերը, որ կան, մենք գիտենք ովքեր են։ Նրանց մեջ ոչ մեկի ազգանունը Փաշինյան չի։ Այդ զոհերից ոչ մեկի ազգանունը Փաշինյան չի, ոչ մեկինը Պապիկյան չի։ Զոհեր ունենք, բայց 300 հոգի, որ ասում ենք զոհվել է, դիմադրություն են ցույց տվել։ Նրանց կողմից է 300 հոգի զոհվել։ Այդ ու ինքնասպան չեն եղել, մերոնք են խփել, չէ՞։ Պոստը տվել է, մարդը մնացել է հավատարիմ, մնացել է երթմանը հավատարիմ։ Դրանց ինչ ենք թողել, մենք ինչի չենք հանել պոստերից։ Ինչի չեն, մենք։ Նրանց մասին չեմ խոսում, մենք ինչի չենք անել։ Ինչի չենք տեղափոխել, որ ասում ենք, Հայաստանը բանակ չունի, հայերը բանակ ունեն, Հայաստանի քաղաքացիներն են։ Ես հիմա ռազմական գաղտնիք ասեմ։ Այո, ստորաբաժանումը չի կոչվում Հայաստանի Հանրապետության ստորաբաժանում։ Արցախի ստորաբաժանում է, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացին Հայաստանի իշխանության հրամանով գնացել է ծառայության։ Ես ձեզ ասում եմ, իմ տղան վիճակահանություն քաշել է Արցախ, գնացել է ծառայության։ Հրաման է ստացել, գնացել է ծառայության, հրամանով, մեր իշխանության հրամանով։ Այդ հետ կանչի հրամանը երբ ա եղել։ Հետ կանչը գիտեք որն է։ Հետ կանչի հրամանը այսքան ժամանակում լինես այստեղ։ Ուզում եմ ասել, ինչ եղավ։ Ռուբեն Վարդանյանին ինչ եք հանձնում։ Ինչի՞ չեք հրամայում, որ հետ գա։ Ինչի՞ չեք ուղարկում ուղղաթիռը, որ հետ բերի։ Ռուսաստանի գործընկեր են, չէ՞, կոլեգաներ են։ Վալոդիմիր Վալոդիմիրի հետ պայմանավորվում եք, չէ՞։ Նիկոլ Վովայևիչը Վալոդիմիր Վալոդիմիրիչի հետ պայմանավորվում էր, չէ՞։ Պայմանավորվել ասել, որ հանում եմ քաղաքական պատասխանատուներին, գաղտնիք տիրապետող զինվորականներին, կազմակերպեք ձեր մեքենաներով, տեղափոխեք Հայաստան։ Բա կոլեգա են, չէ՞, իրար հետ նստում էին, գրկախառնվում էին, պաչ պրոշտի էին անում, չէ՞, պրոշի։ Էդի չէիք իրար գրկում, բա։ Այ հիմա էլ ասում են, մեր հարաբերությունները լավ են, մենք պրոբլեմ չունենք։ Ձեր պրոբլեմը ո՞րն է։ Որ Ռուբեն Վարդանյանը միլիարդատերը, բարեգործը, ես քաղաքական առումով հիմա չասեմ, շատ վատ կարծիք ունեմ որպես քաղաքական գործիչ, բայց որպես բարեգործ, որպես գործարար, որպես հայ մարդ, լավ, որպես հայ մարդ, այդ մարդեր խի հանձնեցիք։ Չգիտեմ, ովքեր են պատասխանատուներ,
Benza, asmen, benza, lăsacane, inci paitați rețic. Vedeți, în zivi caz mai chiar pe cic drânț asta. Băi, în ana sunere vor mâna țelen. Băi, ghiogaținerii ana sunere. Ova drânț hanamelu, giurtalu, cheia crelu. Ghiogaținerii toate ca băi rache în haninere. Băi, băi, mâna vor vei, ce? Băi, scheza smeme, hence ecrană, bațmes, Vladimir, Vladimir, Iev, Ice, Iev, Nicol, Vovaevic, Grka, Harvatsen, e dacă Jimmy Tasir, Merunc, Batstoch, Paravon, Paravon, Batstoch, im Jogovertin. Ufkeren, Patashan Talu, Drahamar, ait Arta Gachta, ies asmem Arta Gacht, e da incer. Nici ce caz mai kerpețic. Ձեր գայի մեքենաները ուղարկեիք շարասյուները կազմակերպեին տեղափոխեին գախտնիկ էր որ պետք է գան չէ Նիկոլ Վավայևիչը ասում էր չէ որ գալու են 120000-ը գալու են բա կազմակերպեիր գալը ոչ թե դու գնայիր Աշոտ Փաշինյանին ուղարկեիր այլ Վալոդիմիր Վալոդիմիրին ասեր ու Վալոդիմիր Վալոդիմիրիչ Մեր ժողովրդի անվտանգ տեղաշարժը կազմակերպի։ Ժողովրդը փաստորեն ամբողջությամբ տեղափոխվեց Հայաստան Արցախից։ Այդ դեպքում ինչին են պետք ռուսական խաղաղապահներ, ինչ անելիք ունեն այնտեղ, ում խաղաղությունն են ապահովելու։ Քանի որ տեղափոխվեցին, արդեն նշանակում է, որ նրանք անպետք են եղել։ Խաղաղապահ ուժերը Ուժերի անգործության հետևանքով, նրանց անգործության հետևանքով, Արցախի էթնիկ հայերը, եզդիները, հույները, ռուսները, ուկրաինացիները, հոմենակ հայերը չէ ինչ է, դրանք բոլորը արտագաղթեցին, տեղափոխվեցին, այսինքն խաղապա ուժերի գործը հենց դա է, թույլ չտալ, որպեսի կրակեն, այդ մարդկանց վրա, բա այդ հակատերորիստական ակտը որ արեցին Ադրբեջանը, դա ում դեմ էր, դա խաղապահ ուժեր ինչի՞ են, որ դա չլիներ։ Եթե դա եղել է, այլևս մենք կարող ենք ասել, որ չկա այդ ինստիտուտը, նրանք խաղապահ չեն, նրանք խաղապահ նշանակում է մեր անվտանգությունը, խաղաղությունը ապահովող, չէ՞։ Դե եթե պատերազմ է եղել, ուրեմն խաղաղությունը չեն կարողացել ապահովել, մենք հիմա բանի մեջ ենք, աբսուրդ է։ Երեք ամսի քանիցն էր։ Մեկը։ Ուրեմն այսօր երկուսն է, չէ՞։ Այսօր արդեն երեքն է։ Երեքը։ Այսօր երեքն է։ Եթե այսօր երեքն է, ուրեմն երեք ամսի երկուսն էր։ Վաղը ամսի 4-ը կլինի, չէ՞։ Հիմա պատկերացրեք, մեր օրակարգում դա է, քննարկում են։ Եթե այսօր ամսի 3-ն է, վաղը 4-ը կլինի, թե 8-ը։ Քննարկում են մերոնք։ Այդ այն քննարկում, խաղապա ուժերը։ Խաղապա ուժերը։ Ինչ խաղապա ուժ։ Եթե Եղել է կրակ սահմանի վրա, խաղապա ուժերը թերացել են, իրենց գործը չեն կատարել և ամենակարևորը դա վաճանել են իրենց կոչմանը, իրենց կոչումը խաղաղապահություն պահպանելն էր, Արցախի հայերի անվտանգությունը ապահովելն էր, ես ասում եմ, բայց բենզա լցակային ինչի պայթացրեցիք, հիմա հենց որ հարց առաջան, ասում ենք, ով պայթացրեց, ինչ իրավունք ունեին կուտակվելու, Ծառայություններ կային, հատուկ ծառայություններ կան այսօրվա նախագահին Արցախի։ Պետք է ասեմ, քո ծառայությունները դու ես պատասխանատուն։ Վալոդիմիր Վալոդիմիրի հետ միասին դուք չպետք է թույլ տայեք այդպիսի կուտակում բենզալցակայանի մոտ։ Դուք իրավունք չունեիք, չպետք է թույլ տայեք այդպես անկազմակերպ ելք, ելք, Արցախի ելքը։ Կամ են մոտ ինչ-որ մարմին, մեր դատախազությունը դրանով զբաղվում է, մենք ունենք դատախազ, մենք ունենք դատախազություն, բա ուր ենք սանկցիաները, մեր քաղաքացիների նկատմամբ կատարված Ռուբեն Վարդանյանը Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնագիրը այդպիսին է, գրանցումը Ստեփանակերտ կարող է լինի, Նրանք բոլորը Հայաստանի Հանրապետության
քաղաքացու անձնագիր ունեն։ Եթե ի՞նչ ասում է, Կոթի գյուղը մերը չի։ Մերը չի։ Հիմա էլ, չէ՞, հիմա այդ տարածքները, որ հանձնվել են Սյունիքում, Վարդենիսում, ո՞վ է դրա պատասխան, պաշտպանության նախարարը ինչով է զբաղված։ Ինչո՞վ է զբաղված, բարգավաճում է։ Այն Նորայր Նորիկյանը, ես չգիտեմ, բոլոր հարթուկով էլ դա է ասում, որ սպանվել են մեր զինվորները, մի գումարտակ զոհվել է, դու գիտեք, չէ՞, այդ փոքր բանի ժամանակ մի գումարտակ Ջերմուկում, Սուրեն Պապիկյանի օրոք զոհվել է բացարձակ ձևով անկազմակերպ պաշտպանությունը, թերի կազմակերպելու պատճառով, Սուրեն Պապիկյանը հաշվետվություն տվել է, մի գումարտակ 300 տղա զոհվել է, ուրեմն 1000 հոգի շարքից դուրս է եկել, Սուրեն Պապիկյանի օրոք, այն 15 հոգու մասին են, չէ՞ մենք խոսում, որ այրվեցին, հրկիզվեցին ննջարանում, այդ ննջարանում ինչ իրավունք ունեին նրանց տեղավորելու, էդի կազարմա չի, կազարմայի մասին, զորանոցի մասին 1000 հատ թուղթ կա, 1000 հոգի պատասխանատու է, մեր զինվորը որտեղ պետք է քնի, ինչ պետք է ուտի, ինչ պետք է հագնի, ինչ պատրաստություն պետք է անցնի կրակային, շարային ինչ աջ, ձախ, դարձ, հետ, դարձ, այդ բոլորը մենք անցկացնում ենք, այդում և զորանոցի որակը, Սուրեն Պապիկյանը պատասխանատվության ենթարկվել է, Նորիկյանը թողել է քաղաքականությունը, դրանով է զբաղվում հիմա, դատախազի ինչ է անում, հովանավորում է Սուրիկ Պապիկյանին։ Պարոն Արշակյան, այս ամենի ֆոնին մենք գիտենք, որ հոկտեմբերի 5-ին տեղի ունենալու Փաշինյան-Ալիև հերթական հանդիպումը, դու կանձամբ լուրջ սպասելիքներ ունեք այդ հանդիպումից։ Պետք է պարտադրվի Նիկոլ Փաշինյանը, ինքը ոչինչ չի կարողանում անել, իր արածները Արցախը դատարկելն էր, ինքը ինչ որ արել է, սահմանադրություն չունենալն է, այ Նիկոլ Փաշինյանը հեղափոխություն արեց, հեղափոխությունը տապալվել է, սահմանադրությունը չկա, կուսակցությունների մասին նոր օրենքը չկա, ընտրությունների մասին օրենքը չկա, Երևանի մասին օրենքը չկա, Երևանը քաղաքապետ չունի Նիկոլ Փաշինյանի օրոք, Զանգեզուրը, այդ կինոն ինչի չեն դնում, թող դնեն, մեկ-մեկ նայենք, դուք էլ դրեք էլի, Զանգեզուր կինոն թող նայեն, դասընթաց է։ Այսօրերի համար է նկարվել։ Այսօրվա մասին է։ Ասենք Նիկոլ Փաշինյանը պետք է գնա այնտեղ, մեր հույսը եվրոպացիներն են։ Նիկոլ Փաշինյանը, ասում եմ, Լուկաշենկոյի հետ պաչպրոշտի էր անում, բակարել է Լուկաշենկոյի ձեռը բռնել։ Նիկոլ Փաշինյանից մենք ես սպասելիքներ չունեմ, նա տապալված է որպես լրագրող, որպես քաղաքական գործիչ, որպես վարչապետ, տապալված է, այ մենք ինչ կարող ենք ասել, անել, եվրոպացիները հիմա ամսի 5-ին, ինչ թուղթ որ դնեն, նա ստորագրելու է, ինքը ոչինչ չունի Ալիևին ասելու, նա չի կարող Ալիևին բան ասել, չունի ասելիք, ինքը չգիտի, կոմպիտենտ չի, չի համապատասխանում այդ մարդը իր պաշտոնին, բա որ պաշտոնին, բա մենք ինչ էինք խոսում նոր, բա որ պաշտոնին համապատասխանում էր, բա զենքը ինչ ի՞նչ տեղափոխեց, մեր զենքը, հիմա ասենք դա Ղարաբաղի զենքն էր, Նագորնի Ղարաբաղի զենքն էր, դա մեր զենքն էր, չէ, բա ինչի Ռուբեն Վարդանյանին և Լևոն Մնացականյանին չազատեց, չբերեց, բայց այն գերիները 3 տարի է մենք գերիներ ունենք, չէ՞, իրահրամանով են գնացել, իրահրամանով հերոստատեսություն, բացի նրանից, որ թղթի վրա էր ստորագրում, հերոստատեսություն, ասում էր գնացեք տղերք, հասեք, հասել են, դե հետ բեր, հիմա դուք ինչ եք կարծում, այդ մարդը այնտեղ ինչ պետք է անի, ինչ դնեն կստորագրի։ Այսինքն ուզում եք ասել, պարտվածի հոգեբանությունը խանգարում է։ Այո, պարտվածի մեղմ, ասենք, պարտվածի մեղմ, պարտվածի, բայց ես ասում եմ, մեր իմ հույսը եվրոպացիներն են, նրանք Ալիևին կստիպեն,
vor այնպեսի թուղթ ստորագրի, որը որ հարմար է հայ ժողովրդին. Նիկոլը ընդեղ գնալու է, ձեռքը բռնելու է, ասեն ստորագրի. Մինչև հիմա ինքը դա է անում. Չկա որևէ բան, ասի ես նախաձեռնում եմ. Ինքն ասում, ինձ ստիպում եք ռադիո հեռուստատեսային այդ կանալները ռուսական անջատել. Չի ասում, ես անջատում եմ. Չի ասում, ես անջատում եմ. Հակահայկական քարոշության այդ օջախը անջատում եմ. Չի ասում. Ասում է, ինձ ստիպում եք, որ անջատեմ. Ո՞վ է ստիպում. Ասում է, դուք ինձ հայհոյում եք. Ասում է, դա հաճելի է, որ ինձ հայհոյում եք. Դուրը գալիս է, էլի, որ իրեն հայհոյում են. Բայց ասում է, ուրեմն ստիպած պետք է այդ կանալները փակեն. Նրանք էլ ասում են, դե մի հատ բախտը փորձի. Էս ու Կարասինը ասել է, չի ասել է, բախտը փորձի, որ մեր բերանը փակի. Դուք պատկերացնում եք, դրանք հայհոյում են Նիկոլ Փաշինյանին, բացած բերանները մինչև ականջները. Ու ինքը ասում է, այն աղջիկը, Լուսինեն ասել է, կփակենք. Ինքը չի ասում, Լուսինեն. Բարեբախտաբար մի քանի կին կա այդ քաղաքացիական պայմանագիր թիմում. Մենք գիտենք, որ գենդերային շովինիզմ է, կանայք են խոսում. Տատախազը կին է, չէ՞։ Դե խոսի, աղջիկ ջան, ասա, մի հատ խոսի, կանչի դրանց, Լուսինեն կեցել, Լուսինեն։ Ես չգիտեմ, եվրոպացիները ինչ թուղթ դնեն, դա էլ կստորագրի, մինչև հիմա Նիկոլին ինչ դեմ են տվել, ինքը ստորագրելա։ Այո, շատ տխուր է պատկերը, բայց երկեր այնուամենայնիվ կան։ Դե ասում եմ, Լուսինե կա քաղաքացիական, այն Վահագը Ալեքսանյան, չէ՞, մի քանի օք են Սարգսյանները, ուզում ասեմ, ես չի, որ ուղղակի ռոտացիա պետք է արվի, Վահագին նշանակեք, ես ասել եմ, ձեր մոտ եմ ասել, չէ, Աննա Հակոբյանին փոխեք, Աննա Հակոբյանը, չէ, ոչ թե Աննա Հակոբյանին փոխեն, այլ վարչապետ դառնա Աննա Հակոբյանը, ես կարծում եմ ավելի արդյունավետ կլինի կառավարումը Հայաստանի։ Ընտանիքից էլ դուրս չի գա, իշխանությունը ընտանիքից դուրս չի գալիս, Հակոբյանը թո ազգանունը փոխի Փաշինյան դարձնի զաքսով, գա իշխի, գա կառավարի, գա կարդա ինչ է ստորագրում, բա որ ստորագրում ես 9-րդ կետը, բա չգիտես որ կուզեն, բա ճանապարհ են ուզում, անունը ճանապարհ դիր, անունը ինչ ուզում ես դիր, դու բան ես ստորագրել, թուղթ ես ստորագրել, մի հատ կարդայիր, ես խաղաղության, խաղապահների մասին թուղթ է ստորագրել, բա չէիր գրում, բա եթե ոչ, չէ, բա եթե ոչ, բա կարդայիր, եթե մատիտով գրեիր, չէ, գրեիր, որ եթե խաղապահ ուժերը իրենց գործը չկատարեն, ինչ ենք անելու, 120 հազարին տեղափոխում ենք, այսինքն դատարկում ենք Արցախը, Նախիջևան ենք դարձնում, Խարս ենք դարձնում, Իգդիրա, ընդամենը 2 օրում։ Հայելի, կա 2 ամսում թեկուս, դա նախ 2 օր չի, 3 տարի է։ Կամաց-կամաց տեղափոխվում են։ Այսինքն, բա հետո ինչի՞ տակ է ստորագրել Աղբեջան։ Դրա համար եմ ասում, այդ թուղթը ստորագրելուց ինքը չէր կարտում, չգիտեր որ դա լավ թուղթ չի։ Դրա համար ասում եմ, թող Աննա Հակոբյանին ընտանեկան փոր Ռակիրովկա անեն։ Դա ղեկավարը թող լինի Աննան Հակոբյան, եթե այդպես չի։ Թող փոխեն Նիկոլ Փաշինյանին, նա չի կարողանում կառավարել։ Ես չեմ ասում հանձնեն այն մյուսներին, մերժվածներին, իրանց մեջից այդ Վահագին դրեք Ալեքսանյան, բանակա գնացել, սպորտային կեցվածք ունի, մորուք ունի, մորուք էլ ունի։ Եղա պարոն Արշակյան, շնորհակալ եմ այսօրվա համար էլ։ Ես եմ շնորհակալ։ Սպասենք, սպասենք նոր զարգացումներին և իհարկե ձեզ նույնպես Բաստիվի տաղավարում։ Հրավիրեք, շնորհակալ եմ հրավերի համար։ Շերի բարեկամներ, Ազատ Արշակյանն էր հերթական անգամ իր բաց զրույցով մեր տաղավարում։ Այսօր այսքանը, ցտեսություն։